Իրավական շաբաթ։ Գլխավոր դատախազությունը փոփոխությունների առաջարկում ավելի լավ եւ արդարադրական գործընթաց ունենալու համար։ Ընթերակաների ինստիտուտի վերաբերյալ նոր կարգավորումներ են մշակվել եւ ներկայացվել կառավարությանը։ Ընտրախախտումները քրեականացնելու եւ պատիժները խստացնելու սկզբունքից ելնելով Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը կառավարությունը ներկայացրել քրեական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Այն դեռևս քննարկվում է գործադիրում, հավաքվում են կարծիքներ։ Ինչ մոտեցում են որդեգրել։ Մանրամասները Գևորգ Թոսյանի ռեպորտաժում։ Գործող քրեական օրենսգրքում առկա է 11 հոդված, որոնք վերաբերում են ընտրական գործընթացում տեղի ունեցող քրեաիրավական պատասխանատվությանը, նշում է փաստաբան Նորայր Նորիկյանը։ Նրա խոսքերով այս հոդվածներից ընդամենը մեկի դեպքում է, որ նախատեսվող պատիժը դասվում է ծանր հանցագործությունների շարքին։ Մնացած բոլոր դեպքերում ընտրական իրավունքի կազմակերպման գործընթացում տեղի ունեցող քրեաիրավական հետևանքներ առաջացող բոլոր արարքները դասվում են ոչ մեծ կամ միջին հանցագործությունների շարքին, ինչը իմ կարծիքով որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի բավականին մտորելու տեղ է տալիս նաև այն առումով, որ ընտրությունների միջոցով Հայաստանի Հանրապետությունում ձևավորվում է պետական իշխանություն, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մարմինների համակարգը, եւ այդ գործընթացի կազմակերպման տխուր վիճակագրությունը ցույց է տալի, որ բազմաթիվ խախտումներ, այսպես ասած, ընտրակաշարտերից սկսած վերջացած ընտրական արդյունքների կեղծումը, այլանձնած փոխարեն քվեարկելը, քվեարկության արդյունքները կեղծելը, բազմապիսի խախտումները իրենց ազդեցություն են թողել ընտրությունների վերջնական արդյունքների վրա։ Իսկ ընտրությունների վերջնական արդյունքները դրանք դա նշանակում է, որ պետական իշխանությունը կամ տեղական ինքնակառավարման մարմինները ընտրվել են կասկածելի գործընթացի արդյունքի հիման վրա։ Փաստաբանը գտնում է, որ հարկավոր է առհասարակ փոխել ընտրական իրավունքի նկատմամբ պատասխանատվության փիլիսոփայությունը։ Ես կարծում եմ, որ այս դաշտում պետք է գնա կոնկրետ խստացում եւ ընտրական իրավունքի ոլորտում տեղի ունեցող հանցագործությունները գոնե առաջիկա տասնամյակների համար, մինչեւ մենք զարգանանք, հասնենք այն մակարդակի վրա, որ չի կարելի ընտրական պրոցեսը կեղծել, այդ հանցագործությունները պետք է դասվեն բոլորը ծանր հանցագործությունների շարքին։ Դատախազությունն առաջարկում է խնդիրները լուծել ընտրախախտումները քրեականացնելու եւ պատիժները խստացնելու մոտեցմամբ։ Փաստաբան Երվանդ Վարոյանը հակադարձում է, ասում է, փորձի արվում օրենքը չկիրառելու պատասխանատվությունը բարդել հենց օրենքի վրա։ Իբրև թե օրենքն էր թերի, ինչ որ բան պակաս էր նախատեսում, դրա համար ընտրակեղծարարները այս անգամ չստացան են պատիժները, որոնք պիտի ստանան։ Եվ միջդեռ նման խնդիր չկար, եթե որոշ արարքներ քրեականացնելու այսպես հարցում կարելի է համաձայնվել դատախազության հետ, ապա պատիժները խստացնելու հանգամանքը ընդհանրապես անհասկանալի է, որովհետև այսօր էլ նախատեսված հոդվածների սանկցիաները ազատազրկումներ են նախատեսում, որոնք երբևէ չկիրառվեցին։ Տեսեք, որևէ ընտրախախտում կատարած անձի նկատմամբ ազատազրկում չի կիրառվել ու հենց դատախազությունը չի էլ պահանջել, որ կիրառվի։ Հիմա խստացնել մի բան, որը դու չես կիրառելու, միևնույն է, ես կարծում եմ, սա ինչ-որ գործընթացի իմիտացիա է։ Այսօր առկա կարգավորումները բավարար են, որ պետությունը ցանկության դեպքում ընտրակեղծարարության դեմ պայքարի։ Գլխավոր դատախազությունը վիճակագրությունը ներկայացնում եւ վստահեցնում։ Վերջին հանրաքվեի արդյունքներն աննախադեպ էին ինչպես ընթացք տրված եւ հարուցված քրեական գործերի, այնպես էլ քրեական պատասխանատվության ենթարկված ու դատապարտված անձանց քանակով։ Գլխավոր դատախազի տեղակալ Դավիթ Մելքոնյանի խոսքերով մեղադրական դատավիճերների ուսումնասիրությունները ցույց են տվել, որ դատապարտված անձանց նկատմամբ առավելապես կիրառվում է տուգանք պատժատեսակը։ Սա, ըստ պարոն Մելքոնյանի, նախև առաջ պայմանավորված է օրենսդրական կարգավորումներով։ Մասնավորապես մի շարք հանցակազմերի համար քրեական օրենսգիրքը նախատեսում էր բացառապես տուգանքը որպես պատժատեսակ, և բացի այդ քրեական իրավունքի սկզբունքներիցը, որ առավել խիստ պատիժը կարող է նշանակվել միայն այն դեպքում, երբ առավել մեղմ պատիժը պատժի նշանակմամբ հնարավոր չէ հասնել պատժի նպատակների իրականացմանը։ Սեղանին դրված փոփոխությունները 3 ուղղություն ունեն։ Առաջին ուղղությունը հստակեցնել դիսպոզիցիաները, ավելի կանխատեսելի և հստակ դարձնել այն արարքները, որոնց կատարման համար տվյալ անձին ենթարկվելու են քրեական պատասխանատվության։ Երկրորդը՝ խստացնել ընտրական հանցագործությունների համար նախատեսված պատժի տեսակները,
Երրորդը, որպես լրացուցիչ հիմնական պատիժ պաշտոնատար անձանց համար, մասնավորապես ընտրական հանձնաժողովի նախագահների և անդամների համար նախատեսել որոշակի գործունեությամբ զբաղվելու կամ որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելը, և միևնույն ժամանակ փոփոխություններում նախատեսվեցին նաև ենթակայության փոփոխություններ կատարվեցին նաև հստակ սահմանելու քննչական ենթակայությունը, թե որ մարմիններն են քննելու նշված հանցագործությունները։ Ընտրական օրենսգրքում արդեն իսկ սահմանված է քրեական պատասխանատվություն ոչ միայն կաշառք տալու, այլ նաև ստանալու համար։ Դատախազությունն առաջարկում է զուգահեռ նաև ընդլայնել կաշառքի առարկան, որպես այդպիսին դիտարկել նաև արտոնայությունը, ինչպես նաև քրեականացնել ընտրական կաշառքի միջնորդությունը։ Դավիթ Մելքոնյանն ասում է, որ հստակեցվել են ընտրական հանցագործությունների կատարման մեղքի ձևերը, նախատեսվել են ծանրացնող հանգամանքներ։ Նախագիծը միտված է լինելու այս բոլոր ուղղություններով ավելի կատարյալ օրենսգրքի կամ օրենսդրության առկայությանը, որը մի կողմից հնարավորություն կտա հստակ պատկերացում կազմել կամ հստակ շարադրել այն դիսպոզիցիաները հանցագործությունների, դրանց համապատասխան, այսինքն կոնկրետ հանցագործության հասարակական վտանգավորությանը համապատասխան պատիժ նախատեսել դրա համար, նախատեսել լրացուցիչ պատիժներ, որոնք կբացառեն հանցան կատարած անձանց հետագայում միևնույն ուրեմն դիրքերում գտնվելու և կրկին նույն հանցագործությունը կատարելու հնարավորությունը, և ըստ էության այս ամենը միտված է ապագայում ավելի լավ ընտրական գործընթաց ունենալու, որ Ընտրականների գործող ինստիտուտը գործում է ոչ արդյունավետ և վերանայման անհրաժեշտությունը խիստ է։ Այս մասին բարձրաձայնում են ոլորտի մասնագետները։ Նրանք պնդում են, Ընտրականների ինստիտուտը խոցելի է թե մասնագիտական, թե էթիկայի տեսանկյունից, և ավելնոր բարդություններ և բացասական հետևանքներ առաջ բերում։ Տեխնոլոգիաների զարգացման ներկայի ժամանակաշրջանում բազմաթիվ են դեպքեր, երբ ընթերակային մասնակցությունը քնչական գործողություններին արդարացված չէ։ Քնչական կոմիտեի փոխնախագահ Արտուր Ղամբարյանը նշում է այս ինստիտուտի դեմ կարևորագույն փաստարկը։ Եվրոպական երկրներում, որտեղ որ դեպքի վայրի պահպանության բարձր մշակույթ կա, այնտեղ դեպքի վայրից հեռացնում են հնարավոր բոլոր մարդկանց, որպեսզի ապացույցների կորուստ, փոփոխություն, վարույթին չմասնակցող անձանց հետքեր չմնա։ Մենք հակառակն ենք ասում։ Ասում ենք, կա դեպքի վայրը պետք է զննենք, երկու օգու էլ ավել բերենք, կանգնացնենք այդ դեպքի վայրը, որպեսզի նրանք տեսնեն։ Չենք հասկանում, որ այդ երկու օգին, որ կա մասնակցել դեպքի վայրի զննությանը, կարող են թողել մատնահետքեր, կարող են թողել, չեմ անում, մազի հետքեր, մազ, ոտքի հետքեր, որը որ ապացուական այդ բազայի վրա բացական կերպով կանդրադառնա։ Այս ինստիտուտը խոցելի է նաև էթիկայի տեսանկյունից։ Օրինակ, երկուն թերակայի կանչում և պահանջում է մասնակցել դիակի զնությանը, երբ այդ գործողությանը նույնիսկ մասնագետներն են տհաճության մասնակցում։ Եվ երբեմն նույնիսկ ընթերակայի կարիք չի լինում։ Տեսեք, կոնկրետ գործողությանը, որը որ ընթերակայի պահանջում, ասենք ենթադրենք տեսագրությունով և պաշտպանով կոնկրետ գործողություն իրականացնում է։ Այստեղ ընթերակայի անհրաժեշտությունը որևէ կերպ, որևէ հանգամանքով չի կարող պայմանավորված լինել։ Երեմ Սարգսյանը նշում է, որ երբ քնիչներն օբյեկտիվորեն չեն կարողանում ներգրավել ընթերակաների, ստիպված են լինում դիմել ոչ օրինական քայլերի։ Հիմա մի քիչ ավելի քիչ թե շատ լավ ավիճակը։ Նախկինում, ասենք, յուրաքանչյուր բաժին ուներ կոնկրետ ընթերականեր, որոնք որ ցանկացած գործողության ժամանակ զանգով գալիս են և մասնակցում էին։ Եվ այս դեպքում, երբ որ այդ ընթերակաները պարբերաբար մասնակցում են, այստեղ օբյեկտիվության մասին խոսը, ակնհայտ է, որ վարույթ իրականացնող մարմնի մարդիկ են, և հետագայում էլ որևէ ցուցմունք տալուց ասելու են ինչ որ պետք է վարույթ իրականացնող մարմնի։ Եվ այստեղ ընթերական ավելի վնասես, քան թե օգնեց։ Պատահում են նաև զավեշտալի դեպքեր։ Երբ որ գերեզմաններում դեպքի վայրի զննություն է իրականացվել, երբ որ ընթերակայի անհրաժեշտություն է եղել, օպերներից մեկը քնիչին ասել է, նշեք թե որոնք են ընթերականներ, ու նայել է, ասենք, գերեզմանակարի վրա գրված անուն ազգանուն հայրանունը թելադրել է գրել են, իհարկե դա հետագայում իրանք են հումորի տեսքով օգտագործել և կոնկրետ այդ իրավիճակում չի նշվել այդ ընթերական որպես, բայց դա այդ հումորը նաև իրականության մի մասը է։ Եղել են դեպքեր, որ ուղղակի ինչ-որ անձանց տվյալներ է նշվել և քննության ընթացքում, երբ որ փորձել ենք պարզենք այդ ընթերականով, պարզվել է, որ կոնկրետ այդ հասցեում, կոնկրետ այդ անուն ազգանունով ծննդյան թվովանց չկա։
Եվ այդ հիմքով արդեն ընդերակային չհայտնաբերելու հիմքով եւ այլն այդ գործողությունով ապացույցը անթույլատրելի ապացույց էր ճանաչել, որովհետեւ բազով իրականում նման ընդերակա չկա։ Ներկայումս քննչական կոմիտեն մշակել եւ կառավարությանը ներկայացրել քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծ, որով կարևորագույն դրույթներ են առաջարկում ինստիտուտը բարեփոխելու ուղղությամբ։ Կան քննչական գործողություններ, որոնց քննիչը կարող է ներգրավել կամ ընդերակաների, կամ տեսաձայնագրառել։ Օրինակ, դեպքի վայրի զննություն, օրինակ, քնչական փորձարարություն, ճանաչման ներկայացնել։ Սա քնչական գործողություններն են, որ քնիչին տրված է հայացողություն, ընդերական ներգրավի կամ տեսաձայնագրառի։ Ընդ որում շատ կարևոր հանգամանք կա, որ նախագծի մեջ տրված է նաև տեսաձայնագրառման ընթացքին վերաբերող որոշակի երաշխիքներ։ Այսինքն, նստակ ամրագրված է, որ քնիչ եթե տեսաձայնագրառումը, ապա պետք է տեսաձայնագրառումը այն եղանակով կատարվի, որ դա ամբողջությամբ ընդգրկի քնչական գործողության ողջ ընթացքը, տեսանելի լինի, չընդհատվի տեսաձայնագրառումը։ Իսկ մենք նաև հաշվի ենք առել հնարավոր չարաշահման տարբերակները։ Արթուր Ղամբարյանի խոսքով միայն մեկ դեպքում է թողնվել ներկայիս գործող օրենսդրության կարգավորումը։ Բնականում խոզարկություն կատարելու գործող կարգավորման համաձայն պարտադիր մասնակցումը, եթե հատկապես չափահաս անձինք չեն բնակարանում, մասնակցումը համայնտերություններից կամ տեղական ինքնակառավարման մարմիններից ներկայացուցիչներ։ Սա կարևոր երաշխիք է, սա պետք է պահպանել։ Ընդերակա չեն իրենք, բայց փաստացի բովանդակային առումով կատարում են ընդերակայի գործառույթ։ Կան նաև քնչական գործողություններ, որոնց դեպքում ընդերակաների մասնակցությունը կամ տեսաձայնագրառումը բացառվում է, մասնավորապես եթե խոսքը վերաբերում է մարդու մարմնի քննմանը։ Այս դեպքում, եթե գործողության օրինականության վերաբերյալ կասկածներ ծագեն, ապա կարող են հարցաքննվել մասնագետներն ու բժիշկները, որոնք մասնակցել են քնչական գործողությանը։ Գործող օրենսդրությամբ նույնիսկ նման գործողություններին ընդերակաների մասնակցությունը պարտադիր է։ Մասնագետները խիստ անհրաժեշտ են համարում ընդերակաների ինստիտուտի բարեփոխումը։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք նոր շաբաթ։